Կառավարության ներկայացուցիչները վստահեցնում էին, որ փոփոխված սահմանադրությունը կհրապարակվի մինչև 2026 թվականի ընտրությունները, որպեսզի ժողովուրդը բավարար ժամանակ ունենա այն ուսումնասիրելու և ընտրություն կատարելու համար։ Մինչև ընտրություններ ունենալ նոր սահմանադրության տեքստ, և մենք մեր աշխատանքները պետք է տանենք հենց այդ ուղղությամբ։ Ընտրություններին մնացել է 9 օր, սակայն սահմանադրության փոփոխված տեքստը դեռ չի հրապարակվել։ Լրատվականը մարտի 19-ին հրապարակել էր փոփոխված սահմանադրության նոր տեքստը, որի նախաբանում հայ ժողովրդի պատմական հիշողությունն ամբողջությամբ ջնջված է։ Ժողովուրդն է որոշելու՝ դա սահմանադրություն դառնա, թե սահմանադրություն չդառնա։ Սպասենք մարտ ամսվա ընթացքում, հա։ Օրը դժվար կդժվարանամ հստակ ասել, բայց մարտ ամսվա ընթացքում, ինչպես որ նախարարը խոստացել։ Անկախության հռչակագիրը Հայաստանի Հանրապետության սահմանադրությունից հեռացված է։ Այն մայր օրենքից պոկելը Իլհամ Ալիևի պահանջն էր, որը Հայաստանի Հանրապետության կառավարությունը կատարել է, քանի որ այնտեղ հիշատակում կա Արցախի պատմական հայրենիքի և հողերի վերականգնման մասին։ Իշխանությունները հասկանում են, որ Ալիևի պահանջով անկախության հռչակագրից հրաժարվելը լուրջ հետևանքներ կունենա, հատկապես երբ նախընտրական շրջանում ժողովուրդն ամբողջ ծավալով ծանոթանա մայր օրենքում կատարված փոփոխություններին։